Դեկտեմբերի 18-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարն այցելել է հարավարևելյան սահմանագոտի։ Վաղարշակարությունյանը հետևել է նոր բնակեցերում իրականացվող մարտական հերթապահության ընթացքին, զրուցել հրամանատարների և զինծառայողների հետ։ Նախարար Հարությունյանը մասնավորապես այցելել է նաև այն տարածքներ, որտեղ հայ և ադրբեջանցի դիրքապահների միջև հեռավորությունը որոշ դեպքերում ընդամենը 100 մետր է կազմում։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը հատուկ ուշադրություն է դարձրել նոր ստեղծվող և կահավորվող դիրքերի կենցաղային պայմաններին, մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի համար նախատեսված հրամատային ենթակառուցվածքներին։ Հարավային զորամիավորման հրամանատարը նախարար Հարությունյանին զեկուցել է, որ նոր ստեղծվող դիրքերում արդեն իսկ սկսվել են կահավորման աշխատանքները, մասնավորապես եղանակային անբարենպաստ պայմաններում մարտական հերթապահությունը լիարժեք իրականացնելու համար։ Զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Ժիրայր Պողոսյանը նշել է, որ աշխատանքների ծավալները հետզհետե ավելանում են և առավել ինտենսիվ կդառնան հատկապես գարնանային ամիսներին։ Զորամիավորման անձնակազմի հետ հանդիպման ընթացքում Վաղարշակարությունյանը շնորհակալություն է հայտնել պատերազմի մասնակցած զինծառայողներին, պարգևատրել աչքի ընկած սպաներին և ժամկետայիններին։ Նախարարը նշել է, որ պաշտպանական գերատեսչությունը ձեռնարկելու է բոլոր միջոցները առաջնագիծը ծառայության համար առավելագույնս անվտանգ դարձնելու և անհրաժեշտ կենցաղային պայմաններ ստեղծելու համար։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը նաև հանձնարարականներ է տվել ստորաբաժանումների հրամանատարներին թիկունքային ապահովման, հենակետերի կառուցման և մարտական հերթապահության կրման վերաբերյալ։